Մեր գագիկը ասելիք ունի շարժման անունից, շատ կարճ։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջույն հայր ջան։ Շատ ուրախ եմ ձեզ այսքան լուսավոր, պարզ, բարի, մաքուր դեմքեր տեսնել այս սուրբ վայրում։ Ես Գագիկ Հարությունյանն եմ, ռեժիսոր, ով Կիրանցից անշահախնդրորեն զինվորագրվել է սրբազան շարժմանը, որովհետև շնորհակալ եմ։ Ինչու եմ զինվորագրվել, որովհետև տարիներ շարունակ մեզ վրա ներքին և արտաքին թշնամին ոչինչ չի խնայել, միլիոնավոր, միլիարդավոր դոլարներ է ծախսել, որ մեզ մեր ինքնությունից զրկի, մեզ մեր արժեքներից հեռացնի։ Եվ այսօր բացառիկ հնարավորություն ունենք երկրի ղեկավար ընտրել մեկին, ով լավագույնն է տիրապետում ինքնությանը, ազգային արժեքներին, հայկական գենետիկ կոդին։ Շատ լավ։ Բայց սրա մասին չի, որ ուզում եմ խոսել։ Երբ Հանրապետության հրապարակում սրբազան հայրը մեզ հնարավորվեց, մենք շարժման մի քանի գաղափարակից մարդկանցով գնացինք Լոռու մարզ Ալավերդի աղետի գոտի, մեր օգնությունը բերեցինք այնտեղ մեր տասնյակ հայրենակիցներին, շփվեցինք նրանց հետ, տեղում ծանոթացանք նրանց խնդիրներին և նրան ինչ տեղի է ունեցել այնտեղ։ Գիտեք, վերջին շրջանում իշխանությունները իրենց քարոշչամեքենաներով մեզ փորձում են մանիպուլացնել, որ հանրահավաքներ անելու փոխարեն գնացեք աղետի գոտի կամավորություն արեք, և ես հարցրեցի ալավերցիներին, արդյոք ինչ կարծիք ունեն այս արտահայտության մասին, նրանք հորդորեցին մնալ Երևանում, շարունակել պայքարել, որպեսզի այլևս Հայաստանում աղետներ չլինեն։ Եվ հորդորեցին, որ բերետավորներին ուղարկել նրանց, ովքեր բիրտ ուժ են կիրառում հայրենիքի համար պայքարի դուրս եկած հայրենակիցների նկատմամբ, հորդորեցին, որ ուղարկեն ենտեղ աղետի գոտում աշխատելու։ Շնորհակալ եմ։